մենք այդտեղ քրոնիկ տենց բացականեր ունենք, մասնավորապես ասենք բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի Երևանի տարածքային բաժինը։ Ենթադրում եմ իրանք իրանք մոտ ամեն ինչ լավ է եւ բոլոր գործերը շատ լավ արվում են, այս հանքերի հետ խնդիր չկա եւ ասելիք չունեն այս դահլիճում։ Հետևապես մի հատ եթե ճշտենք գործընկերների հետ, եթե իրապես այդքան ամեն ինչ լավ է, իրանք այս ցուցակից առհասարակ ջնջենք էլ թող չգան։ Այսօր եթե գործընկերներ կապտվեն, բարոյական։ Շնորհակալ եմ։